Ilmeci Ayhamele Inşuhut Bildiği Kadarı Vatan Vukasan Yevmay Anzin Kovke Karnatsen Vatan Vukasan'ın Kovki Anzin Vuru Koçulet Gekhapin İlens Ambrovi İlens Kanakatsine İşkela Verma Hayvayaki Yesuzun Masal Ölgibi Genç İmakarova Zarmanali Tema Ayt Yifun Yes Yara Hasse Batani İnşat Şat Depkirum ծառոտները շենքի տարիքով բացեր տվեք հա, ձերը էին առում ծառում էին, որ ես հայոյանք չեմ տարձ։ Դրեք չեմ տարձ, ինտարբերություն ինձ հասարակացնել։ Իսկ հայոյանք եմ կապված, գիտեք ինչ ինձ դա բավականին հաճելի չի, այսպես բացարձակ հաճելի չի, անպատ մտնել հայոյի վիրավորը դիվանը։ Ես ամեն ինչ շատ ցանկանալ ու երբ որ զանահանում ես պետական չինովնիկի, դինում ես հետ ընկերուհի, որ նստած է ընդունարանում, հեռախոս եմ փոխանցի, պետական չինովնիկ է պատվում բաղմի, խնդրի լուծում կա, բայց մեզ հարու հազարավոր կլակարծին էր, գնում են, բողոքում են, գնում կաղում են շենքի դեմը խնդկում են, աղաջում են, դեմ ասմա իկյաս են, կտրես են, աղաջ ես են, բաղարդես են, վտեր մինալի, ամեն ինչ, ամում են, որ ես հացը լուծվի, բայց հացը լուծում չի ստանում, ես սոր մաղա, զավրա տիսում, եվ այդ, եվ արդեն ինքնաբերաբար դուս ես գալիս այդ էթիկայի, էսթետիկայի դոմից, ուսում ես հարևան քնչեցնել, որ դրանից ազգրի եւ գրայց հասելիցուց։ Եվ մենք տեսնում ենք, որ դա արդյոք տալիս հա։ Դե հիմքի հասկանալը բավարարություն դիտե ժողովուրդ կամենալ եւ արտահոգասանը բավարարի իշխանի պետական բանը աշխատել, ես ու չեմ մտնելու դրա գործերի առաջ արտահոգասանը չի ոչ հարիս պարապաշարակ սաղտալում, ես նրդ ստաց ենք ուսիտ ինչ, մենք շաբորմա ծնություն ենք, հասկացով մարդում մի ասա, իսկ ոչ ինչ հասկացովի հա ասա, նա ես տեղա, և ես ուրեմ ասեմ, որ դա ինսանակ բավականին են հաճելի չի, դա ճանահացյալ կայն է, ունիշ ոչիման չես կարող ասեմ, օրինակ նույն ասում որով երբ որ պետական ապարատը ամբողջությամբ այդ պետական չինովնիկները պայքարում են կոդեն, օրինակ հենց այսօր այս պահին դրուսա պիտի նաև այսպես կտավ է հանրանիզան ուսակության ֆրակցիայի ղեկավարը հանրապետարանի ուղեկում են Վահա Վավակյանը, բայց այդ պարտը հիմա քնչական կոմիտեի մա, կանչել են որպես վրկա, այսինքն ուրիշ օր, ուրիշ ժամ, ուրիշ պարտիան չկար, հենց այսօր համագումարից մեկ ժամ առաջ կամ ժողովից մեկ ժամ առաջ քնչական կոմիտե կանչումա որպես վրկա 2013 թվականի հարուցված քրեական գործ։ Հիմա ի՞նչ արած շահարվեց։ Հիմա չես կարող արվել, որովհետև մենք հավաքված ենք կիրս, բանական որ միակ ես ավելի քան համոզված եմ, որ Վահա Վավակյանը կանչել է քնչական կոմիտե այսօր, այս ժամի, այս պահի, հանրային ձեռք ուսակցության նախագահ Արտակ Գալստյանի հետ ձեռքով։ Լավ, մի երևակայում կարտեն ասնենք այն թեմային չի, որ մենք հավաքվել ենք, ես ուզում եմ մեր հասարակության հետ մեր ընտրողների, մեր քաղաքացիների, ուսակիցների հետ, իսկ այն որոշումով, այն ցանկությամբ, ինչով որ մենք այսօր նաև հավաքվել ենք, սա արդեն ուսակցական մասն է։